Վերջերս համացանցում բուրոն քննարկվում էր լուրեր կապված Ռաչոյի Ութմազյանի սպասվելի կամուսնության հետ։ Լուրեր էին պատտվում, որ Ռաչոյին շուտով պետք է ամուսնանա և հարսանիքը սարերի ետևում չէ։ Այս տեսակ լուրերից հետո Ռաչոյին խորհրդավոր գրառում է կատարել սոցցանցի իր էջում, նա մասնավորապես գրել է. «Ես կյանքում դու ունես միայն քեզ, հույսդ էլ մենակ քեզ վրա դիր, հոգ տար քո մասին ու վստահ քայլիր առաջ»», գրել է Ռաչոյի Ութմազյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։